երազանցություններ, սիրելի դուրեցիներ, հարգարժան հյուրեր։ Նախ թույլ տվեք ողջունել բոլորիդ նախագահական նստավայրում։ Այսօր նախագահական համերգաշարի շրջանակներում տեղի կունենա ևս մեկ հանդիպում արվեստին, և այս անգամ այն նվիրված է Գյումրին։ Այս համերգը Գյումրի երաժշտ արվեստը ներկայացնելու զատ նաև ինչ-որ առումով հարգանքի տուրք է 1588 թվականի Ավետարի երկրաշարժի զոհերի հիշատակին։ Ուստի խնդրում եմ մեկ րոպելություն, ոտնկայս հարգեք նրանց հիշատակին։
պահին մեմ եմ հրավիրում ձեզ գեղագիտական հաճույքի մեկ ժամ պարգևած պատանի արտիստներ։ Իսկապես գերեզմանիք օրերս, գերեզմանիք օրը դժբախտության հիշատակի օրվանից առաջ, գերեզմանիք օրը, որտեղ մեկ անգամ ևս մեր երեխաները, իրենց ծնողները, հայրերը և մայրերը, և ծնողների, հայրերը և մայրերը, ձեր մեծ պապիկները և ստատիկները, կրկին անգամ ապացուցեցին, որ սերը, նվիրումը, աշխատասիրությունը, դրական վերաբերմունք այս կյանքին շատ ավելի հզոր է, քան ստե անտարբերությունը, շատ ավելի հզոր են, քան ստե ծորությունը և ծորությունը։ Եվ մեկ անգամ ևս ապացուցեցին, որ կյանքը ավելի հզոր է, քան ստե մահը։ Ես ուզում եմ գրքին անգամ իմ գլուխը խոնարել ոչ միայն այն անմեղ զոհերի հիշատակին, որ սրանից 31 տարի առաջ հենց կյանքը ավարտեցին Կիրովականում, Սպիտակում և Լեննականում, այլ նաև այն բոլոր հայրերի, մայրերի, ծնողների, եղբայրների և քույրերի, որոնք չխհատվեցին և հավատացին, որ կյանքը ավելի հզոր է, քան ստե մահը, և իրենց նվիրումը բերեցին իրենց զավակների, երեխաների, թոռների, որպեսզի կրկին անգամ ապացուցեն, որ Վանաձորը, Սպիտակը և Գյումրին ընդմիշտ են։ Եվ ուզում եմ այս օրը մաղթել ձեզնից յուրաքանչյուրին, սիրելի աղջիկներ և տղաներ, սիրելի բալիկներ, մաղթել, որպեսզի դուք հաջողություն ունենաք և վստահ լինեք, շատ վստահ, որ դուք ձեր ձեռքերով, շարունակելով ձեր մեծ-մեծ հայրերի, մեծ-մեծ մայրերի գործը, Գյումրին, Շիրակը և ձեր նման երեխաները Վանաձորում և Սպիտակում վերակառուցելու եք, պահպանելով այն մեծ արժեքները, որ ունեք ձեր քաղաքում և ձեր մարզում, և մշակութային, և գիտական, հոգևոր, և նաև իհարկե ազգային։ Մեկ անգամ ևս ուզում եմ շնորհակալությունը հայտնել ձեզ և վստահ եմ, որ ձեզանից յուրաքանչյուրի սրտում հպարտ Գյումրեցու սիրտը։ Եվ ուզում եմ այդ հպարտությունը և սերը ձեր քաղաքի, ձեր մարզի, ձեր երկրի, ձեր հայրենիքի և ձեր ժողովրդի նկատմամբ, ձեր հավատքի, ձեր եկեղեցու նկատմամբ տանեք ձեր հետ, ձեր ողջ կյանքում։ Եվ Աստված նա մեկ, որ նստած լինեք այնտեղ և ձեր երեխաները և Thank you.